որպես հիմա ես չեմ ուրանում գտնում որ կա հայկական պետություն որը լուրջ սահմանափակումների է ենթարկվել այ մեր ինքնիշխանությունը սահմանափակված է բայց դա մեր պետությունն է այդ պետության մեջ է որ մենք կարող ենք սա անել այլ պետության մեջ այսպիսի հանդիպում անհնար է ուրեմն սա նույնպես հայկական պետություն է մեր պետությունն է եւ ես օրինակ ասում եմ որ ես այո կպարտվում որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ սահմանափակված են մեր իրավունքները մենք հիմա պայքարում ենք այդ իրավունքները ընդարձակելու լիարժեք դարձնելու համար ուրեմն սահմանադրությունը իր կարծիքով եւ ես կարծում եմ դա ընդհանրապես հենց բուն էությունն է դա ապագային միտված օրենքի փաթեթ է օրենքների փաթեթ է այդ իմաստով այս վերջին սահմանադրությունը նույնպես ուղերձ է ապագայան ինչպիսին է ես կարծում եմ որ այս սահմանադրությունը էապես կրճատում է հայկական պետության ինքնիշխանությունը եւ լիարժեքությունը լիարժեք չի պետությունը թերի է այսինքն գլխավոր օրենքը սահմանափակում է պետականության նույնիսկ նախորդ ժամանակում գոյություն ունեցող ժողովրդավարությունը եւ ինքնիշխանությունը սահմանափակված է այս օրենքով ժողովրդավարությունը գլխավոր թիրախը մրցակցությունն է այս սահմանադրությունը որով շուտով ուժի ուժ կստանա եւ մենք դրանով կապրենք սահմանափակում է ամենակարևոր կյանքի ամենակարևոր բաղադրիչը մրցակցությունը ուրեմն երկու բնագավառում մեկում առաջին հոդվածը ամենակարևորը ժողովրդավարական պետության ասում է որ իշխանությունների մեջ հակակշիռ պետք է լինի հավասարակշռում այն բառը որը կա բոլոր սահմանադրությունների նախկինում եղած հավասարակշռում եւ հակակշռում են իշխանությունները օրենսդիր գործադիր եւ դատական նրանք պետք է հավասարակշռեն եւ հակակշռեն իրար այս սահմանադրության մեջ այդ միջախտությունը հակակշիռ բառը հանված է երկրորդ կարևոր բանը ազգային ժողովում արգելված է մրցակցությունը կայուն մեծամասնությունը ենթադրում է որ մրցակցությունը չի մրցակցությունը երկրորդական է մրցակցությունը ձևական է այսինքն եթե կայուն մեծամասնություն առանց կայուն մեծամասնության ազգային ժողովը չի կարող գումարվել նույնիսկ եթե չկա կայուն մեծամասնություն ազգային ժողովը չի գումարվում ուրեմն հենց որ ձևավորվեց երկրորդ փուլում կամ առաջին փուլում կամ երկրորդ փուլում ազգային ժողով ուրեմն պարտադիր պայմանն է որ պետք է լինի կայուն մեծամասնություն կայուն մեծամասնությունը նաև որ առանց փոքրամասնությունների համաձայնության կարող է էական վճռներ կայացնել այսինքն սա ես համարում եմ որ այդ երկու կետը համարում եմ որ ապապետականացման ծրագիր է այ մեր սահմանադրությունը մեր երկիրը այն որտեղ որ մենք հիմա ապրում ենք այսքան ազատ չի լինելու ավելի վատն է լինելու ըստ այդ սահմանադրության բայց ես հույս ունեմ որպես նավատես որ մեր ժողովուրդը չի հարգի այդ օրենքը կշրջանցենք մենք մեր մոտ կլինի մրցակցություն, կլինի ազատություն, կլինի ժողովրդավարություն եւ ազգային ժողովը կլինի քաղաքական հարթակ, անկախանից որ այնտեղ դա արգելված է։ Հարթակ է լինելու քաղաքական բանավեճերի մրցակցության եւ այլն, քանի որ տոն է տոնական ավարտում էլի, կլինի լավ, անկախանից որ հեղինակները մեր երկիրը դարձրել են գավառ գավառական կանության սահմանադրություն են գրել մենք լինենք էլի ազատ ու անկախ